Ես կարծում եմ, որ եթե պատգամավորը իրեն թույլ է տալիս տեղից վեր կենալ եւ մոտենալ մեկ այլ պատգամավորի, որը որ ելույթ է ունենում եւ փոխոր տալ, եթե պատգամավորը թույլ է տալիս նիստերի դահլիճում սեռական բնույթի վիրավորանք հնչեցնել, իսկ նման բան տեղի է ունեցել, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ դուք չեք լսել եւ չեք իմանալ։ Դա արդեն այդ քաշքշուկի ժամանակ։ Դա եղել է, այո, այդ քաշքշուկի ժամանակ, կոնկրետ պատգամավորի կողմից, կոնկրետ բնակական պատգամավորի կողմից։ Այո, կոնկրետ չեմ կարող։ Ուղղված Արման Բաբաջանյանին։ Ես չեմ կարող ասել, տենց ընդհանուր գորոցի ձևով եղել է նման բան։ Ես կարծում եմ պարոն Աբովյանը եւ ընդհանուր Արման Բարգավաճ Հայաստան կուսակցություն, ինչպես նաեւ պարոն Ծառուկյանը այսօր երեկոյան կամ ցերեկը հավաքվելու եւ շատ լուրջ քննարկելու բան ունեն կարգապահական առումով, որովհետեւ ամեն անգամ հրահրել եւ նման իրավիճակ ստեղծել ազգային ժողովի դահլիճում ես անընդունելի եմ համարում։ Իդեպ շնորհակալություն հարցի համար ես ուզում եմ նաեւ օգտվելով առիթից ներողություն խնդրեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից նման իրավիճակի համար, որը տեղի ունեցավ նիստերի դահլիճում, թեպետ իմ քայլը միջադեպի մասնակից չէր։ Պարոն Սիմոնյան, Գևորգ Պետրոսյանն ասում է, աշխարհի շատ խորհրդարաններում է նման միջադեպեր լինում, երբ մենք նշեցինք, որ բանը գրեթե հասնում էր արդեն բռնուցքների, ասում են նորմալ է։ Ես չեմ կիսում պարոն Պետրոսյանի կարծիքը, աշխարհի տարբեր խորհրդարաններում տարբեր բաներ կարող են լինել, բայց մեր խորհրդարանում նման բան չի կարող լինել, այսինքն ինչ, ինքը նորմալ է համարում, որ վաղը որևիցե մեկը մոտենա եւ հարվածի իշ դեմքին, հա, դա եթե մենք ասենք դա որոշ խորթան, ինքը ես կարծում եմ ինքը հին աշխարհում մնացած մի անձնավորություն է, որը չի հասկացել ու դժվար թե հասկանա, թե Հայաստանի Հանրապետությունը ինչ է տեղի ունեցել։ Եվ խորթանը ըստ իս իր տեղը չէ։ Ես պնդում եմ, որ խորթանը Գևորգ Պետրոսյանի նման պատգամավորների տեղը չէ։ Պարոն Սիմոնյան, այսօր խորհրդարանը եւ քննարկման կողական ենթամշակույթը իրականացնելու նախագծը սա այդպիսի ենթամշակույթի դրսևորում չի ապացուցում։ Բա ակնհայտ ենթամշակույթի դրսևորում է, եւ ես տեսա նաեւ հարցազրույցի ժամանակ ես անցնում եմ միջանցքով, տեսա իր արձագանքը, իր խոսքի ձևը, խոսքի ոճը, լրագրողների հետ խոսելու ոճը, ընդհանուր առմամբ գեծվածքը, այդ այսպես քայլելը, սև շուրջ հագնելը, ես անկեղծ ասած ապշած եմ զուտ տարական պրիմիտիվ չափանիշների բացակայության, տարական, այստեղ խոսքը քաղաքականության մասին չի, այստեղ խոսքը, չգիտեմ, այլ կուսակցության կամ խմբակցության ներկայացում չլնելու մասին չի, դա ինչ է ընդհանրապես։ Խորհրդանի ղեկավարությունը համանախակվել է միայն նիստերից այսօր իրենց հեռացնելուց, թե այլ մեթոդներ կիրառել մասնավորապես էթիկայի հանձնաժողովի մեջ, դուք ասացիք, որ հայօրենք է պատկանել։ Ես հիմա զերծ կմնամ այդ հարցին պատասխանելուց, որտեղ քննարկում ենք հիմա մեր գործընկերների հետ, հա, բայց միևնույն ժամանակ ես պնդում եմ, որ նման բաներ նոր Հայաստանի ազգային ժողովում տեղ չունեն եւ չեն կարող ունենալ։ Իսկ էթիկայի հանձնաժողովից բացի ես կարծում եմ կլինեն այլ արձագանքներ, որոնց դուք ականատես կլինեք եւ այդ արձագանքը վստահեցնում եմ տեղ կհասնի։ Խոսքը ազգային ժողովի նախագահի կողմից կլինի այդ արձագանքը, թե ոչ, ես խոսում եմ իմ անունից եւ խոսում եմ նաեւ իմ որոշ գործընկերների անունից, ես ազգային ժողովի նախագահի կողմից չեմ խոսում։